Այլույս այսօր սեպտեմբերի 2-ն է։ Այսօր ոչ միայն նոր աշխատանքային շաբաթվա, այլև նոր ուսումնական տարվա սկիզբն է։ Շնորհավորում ենք բոլոր աշակերտներին և ուսանողներին, ուսուցիչներին և դասախոսներին։ Երևանի դպրոցների մեծ մաս ուսումնական տարվա միջոցառումներն իրականացրել է 3 սեպտեմբերի 1-ին, չնայած օրը կիրակի էր։ Սեպտեմբերի 1-ը նշվում է որպես գիտելիքի, գրի ու դպրության օր։ Նոր ուսումնական տարվա սկիզբն ուղեկցվում է բողոքի ցույցերով։ Այսօր սեպտեմբերի 2-ին ժամը 9-ին Երևանի պետական համալսարանի դիմաց անցկացվել է բողոքի ակցիա՝ ուղված վարձավճարների թանկացումների դեմ։ Իսկ ժամը 10-ին էլ Հայաստանի պետական ճարտարապետական համալսարանի դիմաց։ Այսօր ժամը 14-ին մի խումբ ուսանողներ Երևանի պետական համալսարանի դիմաց հրավիրում են Մամուլի Ասուլիս, որի ընթացքում կխոսեն ուսման վարձավճարների թանկացման դեմ իրենց քայլերի մասին։ Նիկոլ Աղբալյան ուսանողական միությունը նույնպես նախաձեռնել է բողոքի ակցիա՝ երթի տեսքով։ Երթը մեկնարկում է ժամը 12-ին։ Սեպտեմբերի 2-ը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության օրն է։ 1991 թվականի դեկտեմբերի 10-ին Խորհրդային Միության պաշտոնական անկումից մի քանի օր առաջ Լեռնային Ղարաբաղում կայացավ հանրաքվե, որի ընթացքում ազգաբնակչության ճնշող մեծամասնությունը 99.89%-ը արտահայտվեց Ադրբեջանից լրիվ անկախանալու օգտին։ Եվ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին ընդունվում է հռչակագիր Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի և Շահումյանի շրջանի սահմաններում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակման մասին։ Երևանում այս պահին լրիվ բարձր 22 աստիճան է, ծանոթացեք եղանակի տեսությանը ամբողջ Հայաստանում։